Աստված անում է այնպես, որ քո փոքր փողերը ամեն ինչի համար բավականացնում են։ Մենք ձգտում ենք վաստակել մեծ փողեր։ Շատ փողերի վերաբերյալ կա երկու կարևոր բան։ Մեկը այն է, թե դու այդ փողերը ինչպես ես վաստակել, մյուսը այն է, թե դու այդ փողերը ինչի վրա ես պատրաստվում ծախսել։ Կամ դու, օրինակ, շատ փողեր ես ծախսել, բայց առանց ֆինանսական գրագիտության դա ինչ որտեղ վատնել ես։ Եվ դրանից բարեկեցությունը և փողերի ստեղծած բարեկեցությունը դրանից պակասում է։ Եվ լինում է, որ քո վաստակած փոքր փողերի մեջ Աստված մեծ բարեկեցություն է դնում։ Այն մարդկանց մոտ լինում է անենց չնախատեսված ծախսեր, ու նենց անպետք ծախսեր, որի վրա իրանք շատ փող են ծախսում, և դրանից իրանց կյանքը բարեկեցիկ չի դառնում։ Թվում է, թե շատ վաստակում են, բայց շատ էլ ծախսում են, և դրանից ավելի բարեկեցիկ կյանքը չի դառնում։